Քաջություն, մարտի 19. Ես այստեղ եմ, մի վախեցեք, կարող եք վստահել ինձ առանց որևէ կասկածի. Ես ուժի զորության աստվածն եմ, ինչպես նաև սիրո մարդը, որքան որ աստվածային, նույնքան մարդկային. Արդ կրկնում եմ, վստահեք ինձ, չեմ կարող և չեմ կարողանա հուսախապանել ձեզ. Ամեն ինչ լավ է, քաջ եղեք, շատերն են աղոթում ձեր երկուսի համար.